Ողջույն, եթերում Դասարան TV-ն է։ Ես Լիլին եմ։ Շատ հետաքրքիր շաբաթ է ունեցել դպրոցը։ Եկեք ուշադիր նայենք և շատ հետաքրքիր բաներ կտեսնեք։ Արևոտ օրերին արևմտյան դպրոցի բակը վերածվում է դասարանների։ Ամեն անկյունում կարող ես տեսնել հետաքրքիր դասապրոցես։ Ամենակարևորն այն է, որ մեկը մյուսին չեն խանգարում և միաժամանակ իրականացվում են երգի, ընթերցանության և նկարչության պարապմունքներ։ Արատեսը դարձել է սեբաստացիների ամենասիրելի վայրը։ Տարվա չորս եղանակներին սեբաստացիներն այնտեղ են, իրականացնում են տարբեր հետաքրքիր նախագծեր։ Դե իսկ կրտսեր սեբաստացիներն էլ արատեսից բերված խնձորներով չիր են պատրաստում։ Շաբաթն ամփոփեցինք կարևոր իրադարձությամբ։ Սեբաստացի համայնքը հանդիպել էր կրթահամալիրի հիմնադիր տնօրեն Աշոտ Բլեյանին։ Լուծելի խնդիրներ։ Մեզ միավորող խնդիրներ են։ Համաձայն եք, չէ՞։ Հա, ընտրական տարիներ էլ դառնալ։ Այդ խնդիրները պետք է բերել, պետք է ձևակերպել, դնել, հա, և պահանջել, որ իրենք առաջարկեն լուծումներ։ Իրենց լուծումներ, որովհետև մենք այդ թաղում ենք միջանքը, թաղից չենք գնում։ Համեցեք։ Ես որպես ծնող, հա, հենց արևմտյան դպրոցի ծնող, ուզում էի հարցնել, ինչով մենք կարող ենք աջակցել, գուցե ծնողները պետք է հավաքվեն, գրություն գրեն, ուղարկեն քաղաքապետարան, կոնկրետ ինչ-որ քայլեր կա։ Այդ մեր Դե ինչ, ցտեսություն։